Սուզան տատիկից ունեմ։ Մի քիչ հուզվեցիք, հա։ 15 տարի հետո գալու եմ հետևիցդ։ Մենք եկել ենք մեր տիկին Ռուզաննայի ծննդյան օրը շնորհավորենք։ Հարց էլ ճարենք։ Ռուզան տատիկի ծննդյան օրն է։ Այս ցրվեք։ Իրանց համար տատիկ, մեր համար տիկին Ռուզաննայի ծննդյան օրն է եւ որդին Վարուժը Ռուսաստանից եկել ենք, որ ուրախացնենք իր մայրիկին։ Դուք գիտեք, որ ես ձեզ շատ եմ սիրում։ Ապրես, այլ դե մեր գիրկը, մարի։ Գնանք տատիկի ծաղիկները կտանք։ Մայրիկին շատ եմ սիրում։ Ընկերներ, մենք մուտք ենք գործում ուղիղ Աշտարակ։ Աշտարակի Ես ինչ մոմենտ է։ Ես ինչ է աստեղ կատարվում։ Չէ, հարված չի, ախպեր։ Չէ, չէ, հարված չի լուկա։ Անի ջան, ես մուտք եմ գործում Աշտարակ։ Մենք գեոլոկացիա ճամփեցինք քո WhatsApp-ի վրա։ Դուք City-ի մոտ չեք։ Չէ, մենք արդեն շենքի հայացն ենք։ Դե շենք, հա, փաստորեն, շենք ենք գալի։ Հա, հա, 3 հարկան է շենքը, Արտյոմը ճամփեց։ Աշտարակում բուռն թափով շինարարություններ են, ընկերներ։ Ճանապարհաշինություն է, դրա համար փակ էր ճանապարհը։ Սա էլ մի նորություն, իմացեք այդ մասին։ Ծաղկում է Աշտարակը, պատրաստվում է հյուրեր ընդունելուն։ Այսինքն շենքերը այն կողմն է, Վարդան։ Ստեղ սեփական տներ է սա։ Հա։ Սարքած շենքերը, չէ՞։ Հա, այն որ տարբերվող ձևի սարքել չէ։ 3 հարկանի ասաց։ Դե ուրեմն տես կդնի, էլի, հեսա կգտնենք։ Ու մենք գտնելու ենք, Վարդան, ամեն դեպքում հաստատ գտնելու ենք, որովհետև տարբերակ չեմ տեսնում ուրիշ։ Ընկերներ, Աշտարակում թափ է առնում ճանապարհաշինությունը, իսկ մենք գալիս ենք Աշտարակ այս պահին, հələ տեսնենք, բայց ստե ճանապարհը սարքել են, էլի, ինչի համար սենց եղավ, որ քո պատկերացմամբ։ Աշտարակն է գիշերային, ընկերներ, գեղեցիկ Աշտարակ քաղաքը, որը ավելի է գեղեցկանում եւ ճոխանում։ Իսկ մենք շրջանաձև երթևեկությունով խաղերը որ տալիս ենք։ Գնանք հասնենք խանութ, մենք պետք է ձեռք բերենք գեղեցիկ տորթիկ։ Ես ամեն դեպքում իմ աջ թարթիչը միացնեմ, որ հետևից եկող մեքենան գիտակցի, որ ես աջ եմ անելու ու կանգնեմ, կանգ առ եմ անելու այստեղ հենց։ Չէ, այնտեղ, այնա, տեղ կլինի, էլի ոնց է չլինի, այստեղ։ Պեշեխոդը, բան չասեցի։ Ընկերներ, մենք հիմա գտնվում ենք Աշտարակի գեղեցիկ շենքերից մեկի մոտ։ Այսինքն քիչ հետո կհասնենք, հələ չենք հասել, բայց հասնելու ենք, էլի։ Եռհարկանի, 1, 2, 4 քառհարկանի, քառահարկ շենքերի մոտ ենք, ընկերներ։ Բարև Աշտարակ, ինչպե՞ս եք։ Հուսով եմ դուք արդեն պահը բաց չթողեցիք, սկսել եք բաժանորդագրվել, այնպես որ բարև բոլորիդ, լավ եղեք ու միշտ սիրված։ Իսկ մենք ձեր մոտ ենք եւ պետք է անենք անակնկալ։ Անի հենց մեքենան չենք նկատում, հենա, հենա հանել են, սկսել են պատրաստել անակնկալը, հələ տենանք ինչ կա չկա։ Երեխաներն են դրսում, ամեն ինչ ուղղակի հոյակապ ու հիասքանչ է։ Քաշենք ստե մի տեղ կայնենք, Վարդան։ Այնտեղ բիզ կար, չելնեմ վրեն պագվիշկես պայթի։ Աշտարակում մի քիչ բզաշատ է, բայց լավ է, ուշադիր ենք։ Տենում ենք, որը ողից հետո է։ Ընկերներ, բա կաղա հոբելյարը հելնի տենա։ Էն կողմն է, հարգանքներս բոլորի։ Էս հասելիքը Աշտարակ, հա? Արդեն էլ Եղեգնաձորով չեք բավարարվում։ Հələ զանգեմ մեր աղբորը տենամ ինչ է ասում։ Անի շամպանսկի բերել ես։ Ջան։ Երեխուս հետ ուզում եմ նկարել։ Հա, նկարվենք։ Բա ո՞վ է նկարում։ Տատիկն է նկարում։ Հա։ Հա, նկարի։ Ախպեր, մենք նկարվում ենք, էլի։ Բանել եմ կազմակերպել, հա, պետք է երեխեքը թողնելուց, հա։ Հա։ Պետք է այդ մամայի մոտ ամեն մեկը մի հատ վարդով կգա կշնորհավորի։ Հա, դե ավելի լավ, ախպեր։ Հետը։ Վարդան սիրուն սրբի նոր, հա, անես չլի վատ նկարես։ Հա, չի լավ։ Հա, արի, դու էլ արի, արի այստեղ, արի այստեղ մեջտեղն ես, այստեղ, արի այստեղ կայնի։ Դու էլ արի այստեղ կայնի, հազար բարին։ Հազար բարին, ախպերներ։ Իմ բախտը խռով է։ Գիտես ով է անում։ Բա ձեր թաղը ո՞նց են ասում, հա։ Էս որ թաղն է։ Տիգրան Մեծի 31։ 31։ Տիգրան։ 31։ Բա։ 31-ը։ Բա ի՞նչ է, հա։ 31, Տիգրան Մեծի 31 աշտարակ։ Բալիկների հետ նկարվանք։ Ախպեր, դե որ թոռներն էլ պետքա ծաղիկ բերեն, ավելի լավ։ Վсё, ես հեսա սա ինչ ես զմանես։ Ճանաչում ես Վարուժ ձաձային։ Չէ։ Բա դու աղջիկն ես, էլ ասա թե ինքը ճանաչի։ Ես Սիրունիկու ու Գևորգի աղջիկն եմ։ Գևորգի աղջիկն ես, չէ՞։ Ընկերոջդ աղջիկն է։ Բա քո հոպարն է, չես ճանաչում Վարուժ հոպարի։ Չէ։ Բա քո հոպարն է, քո անունը ինչ է բա։ Պապան եմ ես, գիտես, չէ՞։ Մայրամիկի Ալեքսի պապան եմ։ Չգիտեի։ Դե խաղում ես բայց Ալեքսի ու Մայրամիկի հետ, հա։ Ստե են հիմա թե տունն են։ Տեսել, հա։ Դե Վարուժս կապի մեջ, լավ, ստե տենանք ինչ ենք անում, ախպերս, կազմակերպենք սա։ Լավ, լավ։ Լավ, հազար բարի, ախպեր։ Դու մեզ դիմավորել ես։ Հա, ինչ չէի Հենց դիմավորել։ կոնկրետ ձեզ չէ, բայց իրանց են։ Ախպեր, դե ես եմ, է։ Դուք եք կազմակերպիչ, Ախպեր, ուրախ եմ, Գևորգ Լսի, լե, Գևորգ ջան, էնա պաց ես դե։ Դե ուրեմն տանում ենք ընդ, այն դե, ընդ լավ է, լենը բոլա ավտոլ չկա, շատ լավ է։ Հարցը մս վերջ։ Ախպեր, չէ, նայ, ընդ մեզ պետքա որ ինքը դուրս գա, արդեն բանը ընդ էլի, էլի։ Դեմ դիմաց լինի։ Խալին ընդ էլի։ Հա։ Գա էլի ջոգիր։ Հա, դեմ դիմաց թող լինի։ Ոնց ասես։ Այս Մենք- ում ավտոներն են։ Ախպեր, լսի լե, Լսի, ավտոները պրինցիպի մեջ չի էլ խանգարում։ ես ավելի բոմբան կմտածեմ։ Հələ, հեսա կասի այստե, որտեղ ես ամենադեմից մտածում եմ։ Ընդ դնենք ելնի տենա։ Հա։ Չէ, ավելի շատ Պրոստը տնենց եմ ուզում դիմացով դնենք։ ավելի։ Ոնց։ Ընենց, որ ընդից դուրս գա, նոր Ընենց վառենք, է, վախացնենք սալյուտներով։ Ու գա։ Հա, էլ այդ ես էլ եմ տես մտածում, ընդ է։ Պրոստը Դուրս գա։ հեգություն են Այդ յանում։ առաջարկն է ձեր տուն ախպեր։ Չէ, իմը էսա, իրանց տունը երրորդն է, գնամ։ Է ով ա նայում հիմա մեզ։ Իրանց Առիթի։ Բարև ձեզ, բարեկամ։ Ասա, ասա, առիթի։ Կամ, կամ։ Հələ ասում են դնենք։ Հա։ Չէ, մենք Դու որոշի որտեղ ասես, այդտեղ փորձենք Ձո։ կազմակերպենք։ Բա նայ։ Այդտեղ ես հոսանք բան սաղ տվել էի։ Հա։ Հա, էսա։ Հիմա դե լար ունենք, կարող ենք տանենք ընդ։ Մենք էլի ունենք։ Էլի լար կա, խնդիր։ Էլի մեզ խնդիր։ Անի, արի տանենք Լավասկի ֆոնին, հա։ Էլի հավաքել չեմ կարող տան։ Հա, հեչ ախպեր, չէ, էնի պետք էլ չի։ Չէ, ես մի բան կորոշենք, նայ։ Եթե այսենց Հա, ես էլ եմ էդ ասում, նայ։ Ստեղից այսենց անենք, անի, այսենց։ Խալին էլ թող գա։ Հա, այստից, հա։ Էս հեծանի, բայց պրոբլեմա է, այս հեծանին ինչ ենք անելու։ Այդ հեծանի Դա լուրջ խնդիր է։ Նոր տղերք եկել են, ասում են, արի գնանք խաղանք, ասում են, ստեղ պահակ է, որ ոչ մեկը չկայնի։ Ինչ ենք անում։ Ստե դնենք, ստե, հա։ Շարեք։ Ստե կդնենք, Սև տրային։ դուրս կգա հենց աջ կողմում, կվառվեն, կառկայծեն լույսերը։ Գնացինք մենք։ Դու ուզում էիր օգնել, չէ՞ մեզ։ Դե օգնի։ Այստե, այստե, նայ, այստե ենք դնում, էսի մեր մեջտեղն ալում։ Դե թեք անում։ Հələ մեր րոպե ես ընդից դուրս գամ, էլի։ Այս ստոլբեկը չի խանգարում։ Ռոմանտիկա է, էլի։ Ստոլբեկը։ Երկու հատ հարց կապենք իրեն։ Բան անենք, ախպեր։ Երևի վարդ հաստե դնենք։ Հա։ Այս դուռը չի փակում։ Հա, վсё, Տիտանիկի շաբեցարը կլնեմ ես, վсё։ Ստե ենք դնում։ Աշտարակում շքամուտքի դեմը դիմաց շուք ենք հաղորդում շքամուտքին։ Ահա, սենց, այսպես դեմ դիմաց։ Չէ, չէ, ստե, չէ, ինչ է։ Ինչի համար։ Չէ, չէ, դու չգիտես ստե ինչ է ալում։ Հեսա վարդերը տվել է թերթիկները։ Հա, ինչ եմ արել, մի հսկա Շաղելու ես, չէ։ Երեխեքը թող կայնեն, սես վարդի թերթիկները, այդ էլ դու կանես։ Հա։ Արի այստեղից բաց։ Ախպեր, մի կտոր էլ ունենք։ Համբերություն։ 5 մետր է։ Ո՞ւր է։ Հա, եկել է օգնի։ Ապրես, ապրես, ապրես։ Այսպես, էնի, այն մեկը վերջ գնա, հələ։ Վերջ, այդպես գնա, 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 ապրես։ Ալերիվ տան աղջիկ ես, մի քիչ մեծանաս, կգամ կտանեմ տղայիս հարս։ Տես հա խոսք ես տվել։ Մի քան տարեկան ես։ 15 տարի հետո գալ եմ հետևիցդ։ Դե լավ, պայմանավորմանք։ Всё։ Всё, հարց էլ ճարինք։ Դու տատիկը որտեղ է գալու։ Այնտեղով։ Հիմա պիտի իջնեմ հա։ Մի 10 րոպեից, 15 րոպեից, հա, որ բան անենք էլի։ Բայց բրոկերը գիտես ինչ է նշանակում։ Այն որ տուն է ծախում։ Բա դու ինչ ես անում։ Ես սրանով ինչ կարաս սարքես հիմա զարմացնես մեզ։ Ես։ Հա։ Այսի սկիզբը իմ աղջիկը։ Ապրես, ապրես, շատ դուք շատ լավ եք անում ամեն ինչը։ Հաշված վայրկյաններ անց տոն է սկսելու աշտարակում։ Էսի պայթում է, էլի, բայց հիմա չէ, էսի հենց որ կգա, այդ վաղ կպայթի, հա։ Չէ, Վարդան կաղա երկու հատ սրանից օգտագործենք։ Մեկը վերը, մեկը ստե։ Դու հələ ասա ինչ ես սիրում։ Սիրում եմ որ գործ անեմ։ Ինչ անես։ Գործ անեմ։ Գործ, գործ անել ես սիրում։ Շատ լավ է, շատ լավ է։ Չէ, հաստատ գալու եմ, 15 տարի հետո գալու եմ։ Կսպասես, հա, հանկարծ չետաս ուրիշին հարց։ Ով էլ գա, կասես, չէ, ես արդեն գնալու եմ Եղեգնաձոր։ Հա։ Չէ, էդի պետք է գմփացնենք, որ գմփա, առանց մեր գմփացնելու չի կարա գմփա։ Ինչ ա որ, տենակ աշխատում ա թե չէ։ Անցածը վերջը մեր խնդիրն էր, թե Էրոն էր սխալ տվել։ Էրոն էր սխալ բանը, առանց Էսի ո՞րն է հիմա, Աննա։ Ան, ան, մենակ ան։ Հա, լավ։ Էն էլ ան։ Հա, երկու սպասում, ես էս չէ։ Ցեն ա էսի։ Անա, սեղմի։ Ախպեր, սեղմում եմ, ցե ա էնի, կան էլ է։ Անա, հələ սպասի, սպասի, թող, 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 թող։ Էլ է մեջ չկա մեջը։ Կա, կա, սա, հա, կարող է էդի հենց այն բանն ա։ Ես են թույլ որ Քիչ մնալ ես իմ այս ապարատը տամ քեզի, հա։ Բան չի մնալ, մի րոպեի պակաս, հա։ Լավ ա, չէ՞։ Ինչ է։ Յաննա ու Մարիա, այսօր ում ծնունդն ա։ Այսօր Ռուզան տատիկի ծնունդն է։ Հա? Ռուզան տատի, հա։ Ռուզան տատիկի ծննդյան օրն է։ Իրանց համար տատիկ, մեր համար տիկին Ռուզաննայի ծննդյան օրն է եւ որդին Վարուժը Ռուսաստանից։ Վարուժ Զաձյան ճանաչում եք։ Հա, այո։ Ինքն է այս ամեն ինչը կազմակերպել։ Եկել ենք, որ ուրախացնենք իր մայրիկին։ Դուք վարդիկներ ասես շաղ կտակ, չէ՞, թերթիկներ, ասենց որ գաս գցեք, չէ՞։ Բոլորն, Դուք գիտեք, որ ես գալու։ ձեզ շատ եմ սիրում։ Ապրես, այ դե մեր գիրկը, Մարի։ Ապրես։ Երգը Գոր Եփրեմյան, Մենակ ես ու մայրամն ենք շպրտել։ Չէ, էլի մարդիկ կշպրտեն, հա։ Մենակ դուք չէ։ Դու էլ կշպրտես վարդի թերթիկներ։ Անի, վարդի թերթիկներն ուր ա։ Հենա, տեսեք, հեսա Անի քույրիկը բոլորիդ մի քիչ կտաս, ես կպահեք։ Հա? Հենց ես բարձրանամ նոր Անի, հա։ Բայց չեք թափում, չէ՞ հիմա։ Հիմա չեք թափում, հենց գալիս ես գցում եք իր վրա, հա, ասենց։ Տատիկը իջնում։ Հա։ Ատա հենց էլի գորգի վրա կողքից գցել։ Հենց գա հասնի ստեղ, այսպես կցրվեք վարդ։ Մեկը տեն կողմից, մեկը տեն կողմից, հա։ Ես այդ կողմից եմ։ Հա։ Սիրուն էլ լինի, չէ՞։ Մենք աշտարակում ունենք փոքրիկ օգնականներ, հələ տեսեք, հələ տեսեք։ Ապագա հայոց հարսներն են, հələ ճիշտ լավն են։ Օգնող, աշխատասեր։ Վարդան, էս քեզ։ Անի, մենք արդեն պատրաստ ենք, չէ՞։ Դե մենք գնում ենք տիկին Ռուզաննայի ծննդյան օրը շնորհավորենք իրան, խաբսեր տանք, իջացնենք առաջի հարկը։ Իսկ երբ որ իջնի, այստեղ կտեսնի այս գեղեցիկ զարդարանքը հանուն իր համար, հանուն իր ծննդյան առիթով։ Հա։ Խառնիմ սաղիդար, բայց լավ է ստացվում իմ պատկերացմամբ։ Հիմա Վարուժի հետ խոսում ենք, վերջին խոսակցություն ու բարձրանանք։ Վարդան, կարող է իմ կրակ այրիչը քեզ մոտ լինի։ Ալո, Վարուժ։ Այսպես պահես։ Ախպերս, ես արդեն պատրաստ եմ հելնեմ մամային կանչեմ ներքև։ Տորթով գնում եմ, շնորհավորեմ ու հետո ասեմ իջնում ենք ներքև անակնկալ կա։ Գալիս է ու սկսենք։ Հա։ Տատիկին է զոքաշմա։ Օ, ոնց, ախպեր, քանի տարեկան է տատիկը։ Եթե չհամոզում, հետո առանձին տատիկի համար կբարձրանամ, խնդիր չի։ Տատիկի անունն ինչ է։ Մաման Ռուզաննա, Սիրանուշ, Ռուզաննա, Սիրանուշ, Վարուժ քո կողմից է, չէ՞։ Հենց անմիջապես Վարուժի կողմից։ Վարուժի ընտանիքից, հա։ Վարուժի ընտանիքից, Սիրանուշ տատիկը, Ռուզաննա մայրիկը, բա Զոքաշ մայրիկը, ախպեր, հələ Մերոպ է, ախպեր, Զոքաշ մայրիկի անունը լս։ Այդ սեղաններից հեռու են կանգնում։ Կարինե։ Վсё, լավ, փորձենք հիշել։ Վարդան հիշի։ Կարինե, Սիրանուշը, Ռուզաննա։ Հա։ Հա, հա։ Հա, այսինքն բոլորի երեխաների կողմից էլի։ Բա որ Վարուժը երեխեքի կողմից է կազմակերպ։ Լավ, վсё, լավ, վերջ, հասկացա, լավ։ Լավ։ Կարինե, Ռուզաննա, Ախպերս, Ռուզաննա մայրիկն է, Հոբելյարը, Սիրանուշը տատիկն է, 80 տարեկան չի ուզում հիմա իշնիկ իջացնենք։ Մեկ է Կարինե Զոքաշ մայրիկ։ Հա։ Օր է թազա մարդ ունենք, արի լե։ Գնացինք։ Անի, դու ես սալյուտ պայթցնողը։ Այս չես տանում։ Չէ, առանց ծաղիկ են գնում։ Բան գոնե դրեք մի։ Ես կդնեմ։ Կամ պահի ձեռքդ։ Լսեք, երեխեք։ Ես եմ ուզում ծաղիկ։ Հա, դուք ստեղ եք կանգնում, հենց դուրս գա, Հենց հասնի սենց բան կանեք, սենց։ Մենք էլ թռնել։ Հա, դուք վարդ պետք է տաք, ուր է ձեր վարդերը։ Սալյուտներից։ Հես է։ Բա քո անունն ի՞նչ է։ Նարե։ Նարե։ Իմ անունը Արտյոմ։ Արտյոմ։ Հա։ Արտյոմ։ Դու Նարեի աղբերն ես, հենա Արտյոմ էլի ունենք, լավ է, լավ է։ Երկու Արտյոմ ունեցանք։ Հիմա գնացինք, այդ երկու թոռներով եք, հա։ Ես եմ։ Դու էլ, են որ եկար նկարվանք, աղբեր են։ Են աղբերն էլ ա մեր։ Հա, սա մեր աղբերներն են, էլի։ Դե արի, Նարե, արի, արի գնացինք։ Մի հատ տատիկին շնորհավորենք, հետո իջնենք։ Պատրաստ ենք, չէ՞։ Այո։ Անի, հենց դուռը բացում եմ, սալյուտները սխում ես, լուսը վառվում է։ Դուք էլ վարդերն եք գցում, այսենց, հենց Ռուզան տատիկ կհասնի ստե վարդերը կգցեք։ Դուրս, օդ։ Ախպեր, դուք ծաղիկ որը կարա տա։ Ես։ Վсё, դու ես տալի։ Հեռաս կտաս ընկեր։ Դու էլ ես թոռը, թե ընկերն ես թոռան։ Սաղ թոռներով եք։ Վсё, ուժեղ է։ Դե ծաղիկը դու հիշի որ դու ես տալի։ Տատիկի ծաղիկը էն է, տես, էն ձախը։ Ձախը, հա, սպիտակը չէ, էնի բանը, ասենց կաթնագույն է, իմ շորերի գույնը է։ Հա։ Մենք բացի դա ջարդելով իջել ենք։ Գնացինք։ Գնացինք։ Ինչքան հարուստ է տիկին Ռուզաննան, շատ հարուստ։ Հիմա ջարդելով ելնում։ Ալի, էս դուք եք նկարել, երեխեք։ Հա, այդ մենք ենք։ Հասարակ Դուրը դուք դուք եք տալ։ ձև շքամուտքը գեղեցկացնելու։ Տարբեր տեղ ենք եկել, ստե նայ։ Մենք ասում ենք, այստեղ ջարդ։ Օրո, էս ձեր ձևերի տեղն է, հա։ Հա, այդ էլ ա իրան։ Այդ էլ ա իրանցը։ Դե էլի չեք ծեծում, մտեք։ Մտեք, սկսեք ծափ տալ, գնացեք, գնացեք, գնացեք։ Էս ծափերը մենակ մի բան կարող են ասել, մենք եկել ենք մեր տիկին Ռուզաննայի ծննդյան օրը շնորհավորել։ Որ ասես քո անուշ ձայնով սրտիս հետ օրերով խոսես։ Թող քեզ ամուր, քեզ ամուր գրկեմ, սիրտը իմ կարոտից փրկեմ։ Ինձ համար հոսող արցունքներն աչքերից սրբեմ։ Փաթաթվիր ինձ մամ, քո գրկում ես մանուկ դառնամ։ Բարև ձեզ, բարև եք հավաքվել։ Ոտներս խերով ձեր օջախ։ Ինչպե՞ս եք, տիկին Ռուզաննա։ Լավ է ձեր տրամադրությունը։ Ինձ համար հոսող արցունքներն աչքերից սրբեմ։ Փաթաթվիր ինձ մամ, քո գրկում ես մանուկ դառնամ։ Աշխարհի չար Ես հուզիչ տեսարաններ ա պետք է։ Սա խոսում է սիրո մասին, կարոտի մասին։ Առողջ լինեք, լավ լինեք, դուք ունեք անակնկալ։ Գեղեցիկ պուպուշ անակնկալ։ Սիրված մայրիկին, ձեր երեխաների կողմից, Վարուժի ընտանիքի գլխավորությամբ։ Ձեզ շատ են սիրում։ Երազանքներ ունեք։ Հա, տղուս դեմ։ Ես անհոգ քո ծնկների, որ ծնկներում Հանդիպումը կկայանա, ճիշտ է, ոչ այսօր, հանկարծ չմտածեք, որ եկել է, հանկարծ ոչ բանա, չեկել։ Դուք հենա, մեր Վարուժն է։ Շատ-շատ սիրում ա ձեզ։ Խոսես, թող քեզ Ու գրկի մայրիկը։ Վարուժ, խոսք ես տալի, չէ՞։ Հա, հենա գլխով անում, տեսաք, չէ՞։ Հիմա այս ձևով ա որոշել ձեզ ուրախացնի, սերը ցույց տա, դե երազանք պահեք ու փչեք մոմերը, որ մի հատ էլ ծափեր տան բոլորը գեղեցիկ եղ։ Ուզում եմ առաջվա պես բոլոր ասես, քո անուշ ձայնով սրտիս հետ օրերով խոսես, թող քեզանով քեզ Չէ, համաձայն չեք։ Ճիշտն ասած էլի անակնկալ ունենք, բայց բան ենք, այդ անակնկալը արդեն պետք է իջնենք առաջի հարկ։ Միասին բոլորս։ Հա, տես, փայլերի մեջ եք դուք, փայլում եք հիմա, շատ լավ է ամեն ինչ։ Ո՞վ ա ուզում գա, հետաքրքիր է։ Բոլորը։ Դե եկեք բոլորով իջնենք։ Բոլորով իջնում ենք։ Գնանք։ Վարուժի սրտի ցանկությունն է, որ ձեզ այսօր առանձնահատուկ ուրախացնենք։ Դուք սպասեք, դուք մի գնացեք հələ, դուք իմ հետ եք իջնում, մնացածս բոլոր կարակ իջնեք։ Թիթիզ բաներ ենք անում։ Հա, դու ուրեմն սպասի, մեծ ախպեր, դու պետք է սպասես, հա, տես չի։ Վարժի ախպերն է։ Ջանեմ ասե, հաճելի է։ Հիմա թող բոլորն իջնեն, բայց դուք մնացեք վերջում իջնենք, որ գնա անդե դիրքավորվեն, էլի։ Հա, որ սիրուն լինի ամեն ինչը։ Մեր տիկին Ռուզաննայի օրը գեղեցկանա։ Շատ շատ հուզվեցիք։ Հա, հիմա տելևիզորի մեջից ելել եմ, եկել եմ ձեր մոտ կայնել եմ, հա, իրար հետ կայնել ենք։ Ո՞նց եք, լավ եք։ Ապրես, լավ ենք։ Գիտեք չէ, Վարուժը ձեզ շատ-շատ սիրում է։ Դրա համար եմ ես եկել։ Դե կգա, բան չմնաց։ Կարող է, կարող է։ Անի, դու բարձրնա։ Տատի, էլի տատի ունե։ Տատի, է դու ես ասե չեմ իջնելու։ Հե? Դու ես ասել, հա? Չէ, ոնց նայի։ Տատի, ես քեզ հələ նստի շալակս եթանք։ Արի։ Պետք է իջնենք, իրար հետ իջնենք, էս ուրախ պահ է։ Ես եկե նայեմ քո հա։ Հա, նայում ես։ Գարի իթանք մի հատ հաղորդմանս մեջ նկարվենք իրար հետ, հա։ Կգաս, չէ՞։ Տատին կոշիկ, ինչի՞ չի կարա։ Ես կօգնեմ իրան։ Այնքան թոռը ծոռ ունի, կօգնենք էլի։ Չէ, ես ինչ բալկոնից կնայեմ, Մալալյանից։ Հա, բալկոնից։ Դե լավ, մենք ուրեմն կգանք քո հետևից։ Հա, ուզում ես բալկոնից նայես։ Բայց վերջ անգամ երբ ես իջել։ Բոլոր գնացին։ Այ իմ ջոգելով սես խոսալով կարանք իջնենք, հա ես ու դու։ Չէ, էլի չեմ կրնայ լավ։ Վարուժը քեզ էլ է շատ սիրում, տատին մոտիկից նկար է, էլի տատի աղջկա տունն է, դե հա, աղջկա տունն է, այսինքն։ Հա, դե բանն է, եկել է փեսայի տուն, էլի, հա, փեսային հյուր է եկել, հա։ Զոնքաշ մայրիկը, էլի։ Հա, դե տատին է։ Դե իմ հարսը։ Հարսը դա։ Հա, դե մայրիկա, էլի, զոքաշ մայրիկա։ Դե գնանք մենք արդեն կամաց։ Դու չես գալի։ Ա հեռու չենք հետում, ձեր շենքի դեմն է։ Դե գնա անդե, գնա անդե, որ հատուկ քեզ բան ենք անել։ Արի, արի, ասում ես ես ամուսինն եմ, արի կողով քայլի, այս է սիրուն կողով գնա։ Դե պակետը նե։ Չենք վռազում, այսով ասես սիրուն նկարե պազես դե զարդարե սիրունացրե։ Վարդան, մեր մոտ ամեն ինչ նորմալ է տեխնիկապես, այո։ Թիթիզ բան ենք անում, էլի։ Բայց ես Վարուժին ասել եմ գալու զանգի ինձ, որ իրար հետ գանք։ Հələ մի րոպե, մի րոպե, մի րոպե, մի րոպե։ Եկեք, եկեք։ Սախմի, սախմի անի։ Ուրա։ Ծափեր ենք տալի։ Ուզում եմ առաջվա պես բոլոր ասես, քո անուշ ձայնով սրտիս հետ օրերով խոսես, թող քեզ ամուր, քեզ ամուր գրկեմ, սիրտը իմ կարոտից փրկեմ, ինձ համար հոսող արցունքներն աչքերից սրբեմ, փաթաթ։ Փաթաթվիր ինձ մամ, քո գրկում ես մանուկ դառնամ։ Հիմա նայեք ինչ ռոմանտիկա է։ Ձեր որդու ուղարկած ծաղիկները ձեր ամուսինը կտա։ Արի։ Մեծ աղբեր։ Հեսա կտաս։ Նա գրկում ես, հա, գրկում ես։ Կրկնում եմ, որ սիրում եմ քեզ, իմ սեր։ Անունը սրտիս մեջ կպահեմ ես անվերջ։ Թոռնիկներն էլ են ձեզ ծաղիկներ պատրաստել։ Մամ, ուզում եմ ես առաջվա պես օրոր ասես, քո անուշ ձայնով սրտիս հետ օրերով խոսես։ Թող քեզ ամուր, քեզ ամուր գրկեմ, սիրտը իմ կարոտից փրկեմ։ Ինձ համար հոսող արցունքներն աչքերից սրբեմ։ Զենը մի քիչ անի կարա Զենի չասես, բան եմ ասում։ Վարուժը մտածում է, որ մաման մամա է, ինչ տարբերություն։ Մի հատ էլ ծաղիկ զոնքաշ մայրիկին։ Ուր է մեր տիկին Կարինեն, որ, հա? Հենա, հենա։ Մի ծափեր տվեք, մաման մամա է։ Ելնենք ջուր տայիր առաջվա պես քո նուրբ ափով։ Ինձ մանուկ զգայի, սիրեի քեզ խղճի չափով։ Որ խաղայի ես անհոգ քո ծնկների, որ ծնկի ես գայի, խնդրեի մամ ինձ ների։ Էսի մեր աշխատասեր աղջիկն էր, ինքը ուզում էր մեկին ծաղիկ տար, ինքը տվեց։ Շնորհավոր ձեր առիթը։ Մենք եկել ենք Վարուժին ներկայությունը ապահովենք։ Նայեք ինչ է ալնում հələ, նայեք։ Տենանք որ հարկ է հելնի։ Թող քեզ ամուր, քեզ ամուր գրկեմ, սիրտը իմ կարոտից փրկեմ։ Լավ էր, 5-րդ, չէ, 4-րդ հարկ մինչև ելավ։ Անի, հո ինձ բան չես ասում, Անի, ուր է Անի, չէ՞։ Էս ամուսիններով։ Ճիշտ է, եկեք մամայի կողը հիմա, բոլորդ։ Ուրեմն ելնում է մաման, պապան։ Մեր խավոր կինը։ Խավոր կինը, խավոր կնոջը։ Ձեզ ուղղակի ծաղիկներ չենք բերել, բայց լիքը սեր ենք բերել։ Ձեզ շատ են սիրում, խավոր կին։ Դե հիմա իրար հետ մտ սիրուն խփեք, խփեք։ Քո գրկում ես մանուկ դառնամ, աշխարհի չափ ես քեզ սիրում։ Վարուժը ձեզ շատ-շատ սիրում է։ Առողջ լինեք, մինչև գա գրկի, ինքն էլ այ կարոտ է։ Ուղղակի հարցեր կա էլի, որ չի կարում գա այս պահին։ Բայց սերը չի պակասել դրանից։ Դե խմեք, խփիկ խմեք։ Ով խփում է, խմում է։ Ում ես ման գալի, աղբեր։ Քնար, քնար։ Ես մի բան ասեմ, էլի, հա նայում եմ ձեզ։ Ասա։ Ասում եմ կլինի մի օր հանդիպեմ։ Հենա հանդիպել ենք։ Եկար էլի։ Դե մատ խմեք, հեսա կհանդիպենք։ Հեսա գնում ենք տատի, տատի նայ մեզ։ Սիրանուշ տատի, սերը շատ, հա։ Լավ, հա։ Այն ես տատիկով ար։ Գիտես ինչ համար ենք ասում որ իշտես։ Դու էլ է ծաղիկներ ունես, հեսա։ Տանենք կտանք, բան։ Հեսա ես եմ տանելու։ Ես եմ տանելու։ Քո հետ իրար հետ կեթան կտանք։ Հələ հիմա չէ, էլի մի քիչ ստե, հələ թող խմեն մի քիչ, հա։ Խմ։ Հա, դու բռնի։ Բայց ծանր է, այս էս բռնի կային, ապրես։ Թող քեզ ամուր, քեզ ամուր գրկեմ, սիրտը իմ կարոտից փրկեմ։ Դե ով ա ուզում հոբելյարի հետ նկարվի, եկեք նկարվեք։ Բոլորս, բոլորս։ Ես ուզում եմ կարոտած մայրիկի խոսքերը լսեմ։ Ինչ եք ասում, Վարուժիկ։ Լսեք։ Ապրես տղա ջան, Աստված քեզ լիքը հաջողություն տա։ Էլ Ինքը ամեն ինչ անում է, որ լավ որդի լինի ձեր համար, ձեզ շնորհակալություն հայտնի, լավ լինեք։ Հա, լավն է, Վարուժս լավն է։ Ձիգ ես բռնե, հա։ Բա հիմա պետք է տանք տատի մոտ, հա։ Դուք էլ նկարեք, դուք նկարեք։ Հա, մենք պես նկարենք։ Այդ բանը դեր էլի, այն Գարսի հայրիկ մայրիկը։ Գարսի հայրիկ մայրիկ։ Վարդան, արի մի բան ասեմ։ Վարդան։ Գնանք Սիրանուշ տատիկի ծաղիկները հասցնենք տեղ։ Մեր Յաննան հեսա, տես Յաննան եկել է օգնում։ Գնացին, գնում ենք ծաղիկները տանք, արի։ Կարաս 4-ը հարկ հանես, հա։ Արի գնացինք։ Արի, Յաննային օգնի։ Յաննան լավ աղջիկ է, իր հետ իրար հետ գնացեք։ Չէ, չէ, թող ինքը թող բռնի, այսպես գնացեք իրար հետ։ Հա, դե հենց հոգնի կօգնես, եթե չի հոգնի, մի հոգնի։ Հոգնի, հոգնի։ Նա դե վերևից կնկարենք այդ առիթը, էլի։ Բա, դու ով ես, բա։ Արա։ Գնում ենք Սիրանուշ տատիկին ծաղիկներ տանք բոլորս իրար հետ, հա։ Յաննա, ուր է քո կոշիկը մի հատ է։ Ուր է ընկել, նոր ընկա։ Բա ինչի՞ չասիր բերեինք։ Դե ես քեզ գերկաս կտանեմ, որ ոտը չցավը։ Սիրանուշ տատիկ։ Բալկոն, գնում ենք բալկոն։ Ինձ նկարես հա։ Սիրանուշ տատի։ Վա, եկել ենք։ Էսա։ Քեզ այսքան բարություն, մայրական սերը չունի սահման։ Տարիներն են կյանքդ մաշել, երգերով են վերքդ բուժել։ Մայրական օրհնանքն ինձ համար, վանքի լույս է ճրագ անմար։ Մայրս մեկ ապտակ է տվել, որ Ինչ ես ասում Վարուժին, մի բան ասա։ Գոհ եմ իրանից, մեծապատիվ հաստատ իրան հետ, գա գոնե թե իրան մորը տեսնի օրը։ Կգա, գալու է, քեզ էլ է գա տենալու։ Հա։ Դու լավ էլի առողջ էլի որ գա մտե գրկի։ Դու իրա սիրելի տատիկն ես։ Հա։ Դե նա ինչ են անում ընդ։ Ընկերներ, եւս մեկ մայրիկ ուրախացավ, եւս մեկ տատիկ եւ իհարկե զոքաշ մայրիկ։ Ուրախացան նրանք։ Ուրախ ես, չէ՞ տատի։ Ուրախ եմ, ուրախ։ Դե մեն ժպտա հələ։ Զենց, զենց։ Ժպտամ։ Հա, այդպես կլի։ Դե լավ էլի, մենք գնում ենք, դուք մնում եք։ Ձեզ բարձր տրամադրություն։ Գնանք կուր։ Յաննայի կոշիկը։ Յաննա, ուր ես։ Արի գրկեմ քեզ, արի, արի։ Վարդան, ես Յաննային հոտես չեմ թողի, այսպես գրկենք տանենք Յաննային։ Արի։ Լավ ա։ Դե գնա կոշիկդ գտնենք։ Ուր ա։ Յաննայի կոշիկը ով ա վերցրել։ Յաննայի կոշիկը ով ա կորցրել։ Ցածն ա։ Հա։ Էդ երբ ես կորցրել, Յաննա։ Հեսա։ Հələ ոտդ պահի։ Վարդան, օգնում ես։ Ահա։ Ապրի Յաննան։ Ահա, իջի գնացինք դե Յաննա, արի։ Այն ես գնամ դե պարի, էլ մտ խզարի, ախպեր, մտ ուժեղ պարի։ Վարդան պարող ունենք, գնա նկարի։ Դե դու էլ գնա պարի, գնա պարի։ լավ բալիկներ են, զգում ես։ Շատ լավն են։ Իմ համարը, բայց էդի պետք է Viber, WhatsApp-ով զանգես, հա, հեսա գրեմ ես, նայ, գրում եմ։ Գրի Վարդան, որ ես Վարդաններ անունը։ Ստեփան էր իմ անունը։ Հա, վայ Ստեփան, հա, ճիշտ է։ Բայց անգլերեն գրեմ, ոչինչ, թե հայերեն գրեմ։ Գրի, հայերեն գրի։ Հայերեն գրեմ հեսա։ Չնայած անգլերեն էլ գրես երեխ։ Չէ, ես հելամ տատիկին էլ ծաղիկները տվի։ Հիմա պետք է եսի հավաքենք, հետո տանք Եղեգնաձոր։ Հա ջան։ Իմ մաման ծաղիկ ա ուզում։ Ե՞րբ։ Ախ, հիմա չկա, պրծել է։ Հիմա սաղ տվին։ Ինչ է մեռել դա։ Լավն է, լավն է, լավ ցուցիկ է։ Դե ինչ, բան անենք արդեն։ Սայլուտ չունեք, մատը սայլուտ պայծնեք, չէ՞։ Դե հələ բան են անում, ուրախանում են։ Հա ջան, աս մեծ ախր, աս։ Հա, եթե վռազ եք, կարող եք։ Հա, վռազ ենք, պետք է հավաքենք գնանք։ Դե հələ դուք ձեր ուրախությունն արեք, մենք էլ մեր հավաքույթը հավաքենք գնանք։ Էսի հիշի, ելավ շենքի բոյին իջավ։ Այն մինչև վերջ ելավ, էսի ուրախության պայթուն էր։ Գոհ եմ, շնորհակալ։ Ջան, ասա։ Ծաղիկից ա ուզում։ Որ ծաղիկից։ Էն։ Էն այնքանն ա ուզում, դե մի քիչ է, մի հատ է։ Մաման ուր ա հիմա։ Այնտեղ, հա, այնտեղ կանգնած, հա։ Արեստա։ Ուզում ես տանես նվիրես մամային, բայց ինչ ես ասելու։ Դե գնա։ Հա, հա, շուտ արա, շուտ։ Մամ, ուզում եմ ես առաջվա պես օրոր ասես քո անուշ Էսի բռնի, սրա մեջ կխոսաս, ինչ խոսաս, գնա։ Դե խոսալու բան։ Մայրիկին շատ եմ սիրում։ Մայրիկին շատ եմ սիրում։ Մայրիկին շատ եմ սիրում։ Գնաս, Ստյոպ ջան, վերջ։ Յանա, Յանա, իմ փոքրիկ օգնական, ամեն ինչ լավ էր, հա, դուրդ եկավ։ Որ իմանա այստեղ ես քո համար մեծ ծաղիկ կբերեի, հաջորդ անգամ գալուս կբերեմ, հա։ Դե ապրես, ապրես։ Ինչ անենք, հավաքենք գնանք տուն։ Հավաքենք, հա, ասել եմ, ասել։ Հա։ Իմ կողմից նորից եմ խնդրում, մի հատ ելնենք վերև։ Անուշ, արեք, ներող կլնես, մեկ ուրիշ օր, մեկ ուրիշ օր։ Վարուժը որ գա, կգամ։ Մարդ պետք է, ասեմ։ Չէ, չէ, պետք է, նորմալ է, նորմալ է, մենք սա կանենք։ Բայց էս բանից ձենը իջացրու։ Ընկերներ, դե ձեզ բարձր տրամադրություն, մենք էլ բարձր արագություն, որ գնանք Եղեգնաձոր։ Ձեզ լավ օր։ Ելեք վերև ուրախացեք, մենք էլ հավաքենք, էս էլ ածեթանք։ Դուք էլ ապրեք, դուք էլ ապրեք։ Ընկերներ, կարճ ասած, happy birthday։ Happy։ Happy, էլի, happy ու մեկ էլ լայքեր, բաժանորդներ։ Չէ, точно է, լրիվ, էսի արագ, արագ հավաքվում է, էսի նորմալ է լրիվ։ Չէ, ասում եմ։ Հա, չէ, от души, всё։ Լրիվ չոթք է։ Լրիվ չոթք է։ Հենա տղեկս տեն, նայ, անուշ աղբերներ են, գիտես։ Բա, էսի Քո թոռներն են, գիտեմ։ Սաղ գիտեմ արդեն։ Հարուստ ես էլի։ Այսքանը չէ։ Ստիլնի թոռներ ունես։ Ինը։ Լրիվ տեղը տեղին են ջոգիր, բան չեն, այդ իրանց տարիքայինի նման չեն, հա, լավն են։ Մարդկային են։ Մարդկային են, մարդկային։ Քեր, Մոնթեն հետը տանես վերև, էլի։ Մոնթեն ուր ա, ո՞վ ա Մոնթեն։ Էնե Մոնթեն ա։ Քանի տարեկան ա։ 3։ Այ Մոնթեն, Մոնթեն, չարաճճի Մոնթեն։ Լավ։ Էլի, էլի դուք էլի քեֆ արեք, ուրախացեք։ Ախպեր չէ տոշն են, օգնել Հա, հա, թող գա։ Ուզում ա գա, հա։ Եկաղը չի ուզում, հեն ինքը կանգնել է, ծաղիկը վերցրել կանգնել է։ Բայց ուզում եմ գա։ Գա, գա քայլի, հա։ Դե արի տնք ասենք թո գա։ Ախպեր, հələ լույսերը մի անջատ, էլ մի հատ միացրու լույսերը։ Մենք չենք նկարի, դուք եկեք նկարվեք։ Ընկերներ, հիմա մի թեթև ինչ վատ վիճակի մեջ եմ ընկել։ Դե ոնց է։ Բա հետևը։ Չէ, ասի։ Ընկերներ, աշխարհի մայրերը մի կողմ, հայ մայրը մի կողմ։ Մեզ մոտ մայրերը միշտ էլ եղել են սրբություն եւ ընդունվել են որպես այդպիսին։ Այդ իսկ պատճառով մեր վերաբերմունքը միշտ տարբեր է եղել մայրերի հանդեպ ու այդպես էլ կլինի։ Ինչպես այս դեպքում մայրիկը ուրախացավ, նկատեցիք, որ կարոտել էր, որդուն չի տեսել արդեն 4 տարի։ Հուսանք, որ այդ օրը մոտ է եւ ցանկացած մայր իր որդուն, իր զավակին կտեսնի։ Շնորհակալ եմ ուշադրության համար, իսկ նման գեղեցիկ տեսանյութերը շատ լինելու համար ուղղակի բաժանորդագրվեք եւ տարածեք այս տեսանյութը։ Իսկ մենք մեծ սիրով կկազմակերպենք ձեզ համար նմանատիպ լիքը լավ էմոցիաներով լցված տեսանյութեր։ Շնորհակալ եմ ուշադրության համար։ Ինձ համար հոսող արցունքներն աչքերից սրբեր, փաթաթվիր ինձ մամ, քո գրկում ես մանուկ դառնամ, աշխարհի չափ ես քեզ սիրում եմ մամ։